Ձեռնաշարժությունից հետո մարմնիս և դեմքիս վրա պզուկներ են աճում։ Ինչպե՞ս կարելի է ազատվել այդ խնդրից։ Ամեն ինչի մասին խոսում է ձեր տարիքը։ 16 տարեկանը սեռական զարգացման բուռն շրջանն է, որի ժամանակ իհարկե սեռական գեղձերը շատ ակտիվ են գործում և պզուկացանը նորմալ երևույթ է։ Պզուկացանից ազատվելու կամ պզուկները քչացնելու առումով կարող եք հետևել հիգիենային, օգտվել հատուկ օճառներից, որոնց օգնությամբ դուք կարող եք քչացնել պզուկացանը։ Բացի այդ, սննդակարգից ցանկալի է բացառել կծու գրգռող սննդատեսակները, սուրճի կիրառումը կարելի է քչացնել, որի արդյունքում իհարկե պատկերը ակնհայտ կլինի։ 5 ամիս է ամուսնացած եմ, սակայն սեռական հարաբերության ժամանակ ցավ եմ զգում և չեմ բավարարվում։ Ի՞նչ խորհուրդ կտաք։ Օֆա, 26 տարեկան։ Պատճառները տարբեր են, հնարավոր է, որ հեշտոցի խոնավացման խնդիր կա, այսինքն չի արտադրվում լյուբրիկանտը, որի նպատակն է ապահովել սեռական օրգանների խոնավացումը, բարեհաջող ներհրում և սեռական ակտ իրականացնելու համար։ Եթե ցավը շարունակական է, պետք է հետազոտվել, որպեսզի պարզենք, թե ինչ խնդիրներ կան սեռական օրգանների կողմից, որովհետև բացի հեշտոցի խոնավացումից, իհարկե, կարող են լինել այլ ֆիզիոլոգիական խնդիրներ, որոնք նույնպես կարող են բերել ցավի, ինչն էլ իր հերթին կարող է բերել նրան, որ կինը օրգազմ կարող է և չապրել։